Հասմիկ Սարգսյան Օտար ամայի ճամփեքին Ավտոբուսը շարժվեց Մութ էր Ուղին անծանոթ Ճանապարհը պիտի անցներ անծայրածիր անապատային տարածքով ուր խամրած դեղինը հոգնացնելու էր աչքերս Բայց դեռ գիշեր էր մութ Սև Բուսականություն չլինելու պատճառով մթության մեջ չէր զանազանվում երկրի ու երկնքի սահմանը։ Միայն ժամանակ առ ժամանակ հանդիպող արմավենիների բարձր տերևները ցույց էին տալիս երկնքի տեղը։ Չէին երևում մեզ ծանոթ քաղաքային լույսեր կամ ճանապարհի եզրով անցնող քաղաքների ցուցանակներ։ Թվում էր թե ճանապարհը տանում է դեպի անվերջություն ու ավտոբուսն անեանալու է հորիզոնի վերջում։ Մթությունից սառնություն էր գալիս, սառն էր նաև ավտոբուսի ներսում։ Նույնիսկ եգիպտոսյան արևադարձային տապը չէր կարող տաքացնել մարդկանցից եկող սառնությունը։ Անծանոթ ուղևորները առանց էմոցիայի և զրույցի լուռ նստած էին։ Մեզանից հորդացող ջերմությունն ու շփվելու ցանկությունը անընդհատ բախվում էր մարդկային սառը պատին։ Զգացվում էր հայկական աղմկոտ ավտոբուսների և բարձրաձայն խոսող ու ծիծաղող ուղևորների մեզ այդքան հարազատ վիճակների կարիքը։ Խիստ կարգու կանոնն ու շրջանակի մեջ դրված վարքագիծը կաշկանդում էր մեզ։ Երկու անգամ 8 ժամ պիտի հանդուրժեինք անաղմուկ ընթացքն ու իրար հետ ծանոթանալ չցանկացող մարդկանց։ Կարծես Բաբելոնի աշտարակաշինության ժամանակ հայտնված լինեինք, երբ բոլորը խոսում էին տարբեր լեզուներով ու դժվար էր կռահել երկիրը, որտեղից որ եկել էին տխուր ավտոբուսի ուղևորները։ Բայց բոլորին կապում էր մի բան – աշխարհի հրաշալիքը տեսնելու ցանկությունը։ Սովորաբար ես ու ամուսինս արագ գտնում ենք նոր ընկերներ, բայց սա այդ դեպքը չէր, որ մի կերպ չէր ստացվում կոնտակտի դուրս գալ տխուր ավտոբուսի լուրջ ուղևորների հետ։ Դժվար ու երկար ճանապարհն ինձ տանում էր Կահիրե, եգիպտական քաղաքակրթության բնորան։ Ինձ համար այնքան սպասված մի վայր, որ առեղծվածն ու իրականությունը, կյանքն ու մահը միախառնված էին իրար։ Ամբողջ ճանապարհին երկար մտածելու ժամանակ ունեի և պատկերացնում էի իմ հիացմունքն ու սրտի սրտիրը, որ պիտի տեսնեի այդ ամբողջ մշակույթ իմ աչքերով, որ պիտի կանգնեի աշխարհի հրաշալիքներից մեկի կողքին ու կարտերի պես շոշափեի ոսկուց դիմակներն ու իրական մումիաները։ Հիշում եմ, երբ ուսանող էի արվեստի պատմության դասերի համար, ինչպես էի գտնում ու թարգմանում Եգիպտոսի մշակույթը, ագահորեն կլանում ամեն մի պատկեր, որ գիրքը գրադարան վերադարձնելիս հիշողությանս մեջ մնար աննման պատկերները։ Հիմա ես գնում էի դրանց հետևից։ Անհամբերությամբ սպասում էի այդ զգացողությանը, չնայած որ հետագայում այլ երկրի թանգարաններում տեսել էի եգիպտական հարուստ մշակույթի էքսպոնատներ, մումիաներ, սարկոֆագներ, զարդեր ու պապիրուսներ։ Լռությունն ու մթությունն ավելի դժվար էր դարձնում ճանապարհը։ Լույսը բացվում էր։ Չնայած մութն ու լույսն իրարից այնքանով էին տարբերվում, որ մթության մեջ ամեն ինչ սև էր, իսկ լույսով խամրած դեղին։ Արևն այստեղ այլ գույն ուներ, արևն այստեղ այդքան էլ ջերմ չէր։ Մեր արևը մեր պես ուրախ է, մեր պես աղմկոտ ու ջերմ։ Մեր արևը ճառագայթներ ունի, որ կարող ես բռնել ու խաղալ։ Մեր արևի և օդում պարող փոշու հատիկների պարը կարող ես ժամերով նայել ու չհոգնել։
Այստեղ արևն այլ էր, այստեղի արևը ճառագայթ չուներ, ու պարել չգիտեր։ Մեր արևը պարում է մեր սարերի ու մեր ձորերի համար, մեր այգիների ու մրգերի համար, որ թուշիկներին համբույր տալով կարմրացնում է դրանք։ Այստեղի արևը ծիրանի հետ համբույր չունեցած արև է։ Այստեղի օդում թիթեռնիկաթև փոշիներ չկան, այստեղ օդի մեջ ավազի ծանր հատիկներ են, որ քամուց են վեր բարձրանում, այլ ոչ թե արևից։ Մեր արևը լույս է բերում, որ տեսնես շուրջդ տարածվող գեղեցկությունն ու գույները։ Այստեղի արևը միայն անապատի դեղինի հոգնեցնող գույնն է ցույց տալիս ու միօրինակ ու ձանձրալի ուղիղ ճանապարհների մոխրագույնը։ Անապատն ավարտվեց։ Հեռվում երևաց Կահիրեի քաղաքային ուրվագիծը։ Սպասումն ու հրաշքը րոպե առաջ տեսնելու անհամբերությունը լարվածություն էր առաջացրել մոտս։ Ու սպասումի ժամերն ավելի մոտենալով, հոգնածությունն ու լարվածությունը վեր էր ածվել գլխացավի։ Հասնում էինք։ Գլխացավս մի ենպիսի կուլմինացիայի էր հասել, որ աչքերս չէր բարձրանում տեսնելու հրաշալիքը։ Տեղ հասանք։ Ինձ համար ավելի ցանկալի էր լսել հետ դարձի տեղ հասանքը։ Սպառված էի։ Անտարբեր իջա ավտոբուսից ու կիսաբաց աչքերով փորձեցի նայել շուրջս։ Աչքերս անտարբեր վեր բարձրացրեցի։ Աչքերիս առաջ ուրվագծվեցին հսկա բուրգերն իրենց վեհությամբ, բայց վիճակս թույլ չտվեց որևէ հիացմունք ապրելու։ Նույնն էին մտքիս մեջ պահած ու այսքան տարի հիշողության մեջ դաջած պատկերները։ Սֆինքսը վերևից արհամարական ինձ էր նայում ու երևի թե զարմացած մտածում իմ անտարբերության մասին։ Բուրգերն իրենց վեհությամբ կանգնել էին մշակույթների ու ժամանակների խաչմերուկում ու իրենց տեսքով ու հզորությամբ ստիպում էին պապանձվել յուրաքանչյուր իրենց վրանայողին, բայց ոչ ինձ, որ գլուխս չէի կարողանում բարձրացնել դեպ իրենց։ 8 ժամյա ճանապարհը սպառել էր հիացմունքի զգացողություններս, որ երևի անգիտակցաբար շաղ էի տվել երկար ճանապարհի անգույն անապատի ավազին։ Զգացողություններս ու էմոցիաներս զրո էին։ Մշակութաբանիս մասնագիտական գիտելիքները Եգիպտոսի մշակույթի վերաբերյալ անիմաստ էին։ Ամեն տեսական նյութերն ու իրական տեսածը համեմատելու հնարավորությունն անհետաքրքիր։ Արևն ավելի անգույն էր, հողն ավելի դեղին, մարդիկ ավելի անտանելի։ Հիացմունք չապրելու հիասթափությունն անսպասելի էր։ Ներսիս անտարբերիկին այդպես էլ չկարողացա դուրս հանել։ Ես հասկացա, որ ես եմ, երբ հոգնած չեմ ու երբ առողջ եմ, ու հասկացա, որ իմ կարևորագույն օրերում հոգնած լինելը հավասար է չլինելուն։ Հետդարձն ավելի անտանելի էր, որովհետև ես այդտեղ էի թողնում իմ տասնամյակների սպասված ու չիրականացված հիացմունքն ու սերը առեգիպտական, այդպես էլ չվայելած մշակույթը։ Այդտեղ էի թողնում իմ տեսած, բայց չտեսած, այդքան սպասված ու չվայելած, ու ժամանակների մեջ այդքան հեռավոր ու անհասանելի եգիպտական հազարամյակների մշակույթը։